Մենք մի հարցենք պատասխան թե երկու։ Իմ տեղեկություններով Ադրբեջանը նույնպես կրճատել է ծախսերը, բայց Ադրբեջանի ծախսերը իմ խնդիրը չեն, ես խոսամ մեր ծախսերի մասին։ Ես ինչպես նշեցի, վերջին 3 տարիների ընթացքում էապես փոխվել է զինված ուժերին հատկացվող դրամական միջոցների թիվը, նշեցի 18 թվականի նկատմամբ այն կազմում է 1.1 միլիարդ $, այն պարագայում, երբ 18 թվականին դա կազմել է մոտարապես 640 միլիոնի կարգի, եթե դրանք համեմատության մեջ տնեք, կտեսնեք ինչ էական փոփոխությունների մասին է, նշեցի, որ մենք չենք պատրաստվում մտնել մրցավազքի մեջ, եւ մեր ողջ տնտեսությունը կամ էլ սպառազինության ձեռքբերմանը եւ ըստ էության տնտեսության քանդմանը, բայց միևնույն ժամանակ պիտի նշեմ, որ այն ձեռքբերումները, որը ոչ մի կերպ չեք ուզում տեսնել, ընդ որում հիշեցնեմ, որ սիրելի լրագրողների այն հատվածին, ովքեր պատրաստակամություն էին հայտնել գալ, ես անձամբ ուղեկցել եմ եւ ցուցադրել եմ վերջին տարիներին ձեռքբերված սպառազինության եւ ռազմական տեխնիկայի նորագույն նմուշները եւ իհարկե անկեղծ լինելու պարագայում կարող եք հաստատել, որ դրանք իրոք լուրջ ձեռքբերումներ են եւ չի կարելի սրա հետ հաշվի չնստել։ Ինչ վերաբերում է մասնակցություններին, ես նշեցի, այո, հերքում եմ, որ որևէ հրաման կամ հորդոր ինչ որ մեկին եղել է։ Հերքում եմ, եւս մի անգամ հերքում եմ։ Հաջորդիվ, ինչ վերաբերում է այն հարցին, որը ահազանգ չի, դրա մասին բազմիցս առիթ ունեցել է հնչեցնելու Հայաստանի Հանրապետության մի քաղաքացի, ընդ որում լրատվական չի թողել, բոլոր տեղերում գնացել դրա մասին հարցազրույց է տվել։ Ուրեմն խնդիրը վերաբերում է դեռևս 2021 թվականի մայիսին ստեղծված իրադրության մասին, ձեզ հայտնի Սև լճի մի դիրքի մասին է, որին հասանելություն ցավոք, այսինքն ընտրանքը հետեւյալն է, կամ պիտի այդ դիրքը թողնենք, կամ պիտի անցնենք ադրբեջանական դիրքի կողքով։ Սա հստակ է, նոր չէ, ես չեմ դրա հեղինակը, որպես պաշտպանության նախարար, ես չեմ դրա միակ շահառու, բայց այն, որ այստեղ դիրքը թողնելու պարագայում դուք ինձ պիտի մեղադրեք հայրենիքի ինչ-որ հատված իջելու մեջ, մյուս ընտրանքը մանավանդ մեր օրերում, երբ այսօր ունենք խաղաղություն, փաստացի եւ ըստ էության այն ինչ նկարագրում եք, դա տեղի չի ունենում։
Այն ինչ նկարագրում եք, դա դեռ չէ, ձեր ասացի մեջ ինքնին հակասություն կա։ 14 օրվա հերթապահություն գնացողը ասում եք 2 օրվա սնունդ ա վերջ, բա ի՞նչ ա ուտում։ 12 օր ի՞նչ ա ուտում։ Հատ հարցրել եք ձեզ։ Լավ, 2 պահեստատուփը չեն ուտում, պահեստատուփը կրակելու համար է։ 2 օրվա սնունդ նշում եք։ Ինչ ա ուտում 12 օր։ Նկատի ունեմ, այո, կա իրականություն, որը հետևյալն է։ Մեր զինվորները անցնում են ոչ, ասեմ այս պահին մենք նման իրականություն չունենք, անցնում են ադրբեջանական դիրքի կողքով, այսպես կոչված բլոկ պոստով։ Հիմա հերքում եմ, ասում եմ չեն ստուգում, քանի անգամ ասեմ հերքում եմ, հարիցս հերքում եմ, ոնց ասեմ։